Aber das muss man mir genommen als Zustand, ich habe mir erklärt. Nehmen Kreativtechnik Sprung. Nehmen Online Grammar. Sprünge genellen Laura Chanutis, Master Zivraya Gutnavum, Realtechnik. Sei Jerek, jetzt inke das Temporte, mein Lektor Cellem, inke Wurschak Jarmo, Metanum, aber Chet Chimetanum. Der Temporte, Chem Korokasel, nicht kann aber auf Donaine Tara zum Tevot. Գնելեմ Ջուլիա խանութից, բարեկամության մետրոյից, բուրժուայի Healthy Mix վիտամիններով հարուստ տոնային կրեմը 52 համարը, և գնելեմ Լորեալի Allianz Perfect Tonein Creme. Seil 3N Hamana. Beige Creme. Creme Beige. Nach der Schem, wo jetzt als Tonein Creme ich hier usung nehm, sra Matwine usung nehm, als Master Porto Design, ob nun Design, als Master Porto, բայց տեստերը փորձեցի նաև մաշկին ինձ դուրս չեկավ, ավելի թեթև անստում, ավելի հարթ անստում, ու սա ինձ ավելի դուր եկավ, բացի այդ կոմերով էլ երևում սրա մեջ կա թեթև ինչ-որ փայլեր, բայց դեմքի վրա չի զգացվում. Ես նկատել եմ, որ վիզաժիստներից շատերը սա օգտագործում են, օլերալից հիմնականում սա են օգտագործում. Այսպես, և բուրժուան, բուրժուան ինչքան ժամանակ ուզում էի օգտագործեմ, բայց չգիտեմ ինչի չէի փորձում. Սա երեք ես թեթևակի փորձել եմ, մենակ դեմքի մի մասի վրա, ինձ իրականում դուր է եկել. Հոտը բավականին լավն է, բայց ամբողջ դեմքի դեռ չեմ տարածել ոչ մեկը, ոչ մյուսը. Բուրժուայի նաև մատվի կարծեմ անունը Art Perfect, թե ինչ չեմ կարա հիշեմ, դա էլ են շատ վիզաժիստներ օգտագործում, որոշակի տոնային կրեմների հետ խառնում, շատ գոհ են այդ տոնայինից, ես նա պրոբնիկը այնտեղ փորձեցի, ամբողջ օրը նշեմ, որ դեմքիս վրա կայուն մնաց, բայց ինքը 4 գրեմ էր, քթի շրջանում լավ չէր նստել, բայց դեմքի վրա վատ չէր, մոտ մեկ ժամ հետո դեմքի վրա ընդունեց իր ձևը ու ինձ դուր եկավ, ինձ թվում է հետո նրանից եկը գնեմ. Իմ գնումներն այսքանն էին, սա ամբողջությամբ չեմ փորձել, դեռ չեմ կարող իմ կարծիքն ասեմ, բայց թեթև կրեմ է, բուրժուայի ամենաթեթև կրեմները սա են, Healthy Mix-ի դիզայնը փոխվել է, Healthy Mix-ից միայն այս տեսակն է հիմա. Նաև նշեմ, որ այս բուրժուայի Healthy Mix-ը համեմատում են Lancome-ի հետ, որը նույնպես թեթև անստում և Makeup Forever-ի հետ, այնտեղ աշխատողներն է ասեցին, մինչև այդ օդձիվներում էլ եմ ես նայել, վիզաժիստներն էլ են ասել. L'Oréal-ը նույնպես համեմատեցին Lancome-ի և Makeup Forever-ի հետ, որպես թեթև նստող կրեմներ. Բայց ավելի շատ Lancome-ին հետ սա համեմատեցին, որ գրեթե նույն էֆեկտն է բուրժուան և Lancome-ը. Ես իրականում և Lancome-ից և Makeup Forever-ից ունեցել եմ տեստերներ, փորձել եմ, սրանք արդեն օգտագործելով կհասկանամ ինչքանով է նման և արժեն նրանց այդքան գումար տալ, թե ոչ կարելի է փոխարինել սրանով նրանք. Այսքանը, հուսով եմ օգտակար վիդյո էր, հիմա առանցին-առանցին վիդյոները կնկարեմ, տոնային կրեմները առանցին-առանցին կնկարեմ, ցույց կտամ և սպունգը առանցին կնկարահանեմ, նաև նշեմ, որ այս տոնային կրեմի
Tubikov hoճապակի շշի մեջ art perfect-ը կարծեմ, եթե չեմ սխալվում։ Դա որը որ այնտեղ փորձել եմ, ինձ դուր է եկել, դա համեմատում են MAC ֆիրմայի տոնայինի հետ, եւ հիմա շատ վիզաժիստներ գնում են բուրժուան, ասելով, որ դա ավելի լավն է, քան MAC ֆիրման։ MAC ֆիրմայից են օգտագործում, բայց ավելի շատ հիմա օգտագործում են դա ոչ թե որ գնային ավելի մատչելի է, այլ որ էֆեկտ ավելի լավն է։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, հիմա առանձին կնկարահանեմ, նաև ձեզ ցույց կտամ ամեն տոնային կրեմ, որը որի հետ են համեմատում, եւ գոհ են վիզաժիստները եւ վաճառողներն էլ են խորհուրդ տալիս, եւ արժե շատ թանկ վճարել գնել, թե ոչ։